Այս դահլիճում շատ է խոսվել վարչատարածքային բաժանման մասին, օրենքի մասին, որով իբրև նախկին գումարումների պատգամավորները հաստատել են այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որի արդյունքում իբրև Արցախը հանձնվել Ադրբեջանին։ Նույն այդ վարչատարածքային բաժանման մասին օրենքի դրամաբանությամբ 2006 թվականի ոչ դրամաբանությամբ հիմքով ընդունվել է կառավարության որոշում 25 մարտ 2006 թվականի N344N որոշումը, որով ինչ է ասում որոշում, Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Կիրանց գյուղական համայնքի վարչական սահմանների նկարագիրը հաստատելու և Կիրանց գյուղական համայնքի վարչական սահմաններում գտնվող պետական սեփականություն հանդիսացող ուղղամասերը անհատույց սեփականության իրավունքով համայնքին փոխանցելու մասին կարգ է սահմանել, որտեղ հիմնվում է տվել ղեկավարվել է նշված վարչատարածքային բաժանման մասին օրենքներով և մի շարք ԱՀՀ ներքին օրենքներին։ Ինչ է արդյունքում տրվել է քարտեզ, որտեղ թվով 57 միավոր գույք քաղաքացիների սեփականություն հանդիսացող փոխանցվել է համայնքին որպես համայնքային սեփականություն ամրագրված ֆիզիկական անձանց անուններով։ Ինչն է հիմա հարցս, ինչ հիմքով է հիմնավորման բերը սուվերեն տարածքից տրվել Ադրբեջանին, ինչ հիմքով է քաղաքացիների սեփականության իրավունքով տրված վկայականները գույքը վերցվել իրաց ձեռքից և ինչ իրավական փաստաթղթերի հիման վրա հսկիչ էլեկտրոնային քարտեզներում գաղտի կատարվել համապատասխան փոփոխություն։ Խնդրում եմ նայեք այս երկու քարտեզներին։ Կփոխանցեմ, ես շատ ունեմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Ըստ էության արդեն բավականին երկար ժամանակ ես դահլիճում տեղի ունենում հետևյալը։ Մենք տարբեր օրեր գալիս ենք և պատասխանում ենք նույն հարցերին։ Այսինքն ձեր ասած հարցին մի քանի անգամ անդրադարձ է եղել մանրամասներով, հայտարարություններով, հետագա պարզաբանումներով։ Նախ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ոչ մի միլիմետր դուրս չի մնացել սահմանազատման գործընթացի արդյունքում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած փաստերին, ես նախորդ հարց պատասխանին դրան նույնպես անդրադարձել եմ, որ մենք բոլոր դեպքերով ուսումնասիրություն ենք իրականացրել Կիրանցի հատվածով և մյուս հատվածներով էլ, և որևէ դեպքով դրա օրինական հիմքերը չեն գտնվել, և տեղյակեք, որ մենք դիմել ենք իրավապահ մարմիններին, որպեսզի այդ ձեր ասած փաստաթղթերի ծագումնաբանությունը պարզաբանվի։ Կպարզաբանվի, այն ժամանակ էլ կխոսենք։ Այս պայդրությամբ մենք չունենք տեղեկություն, որպեսզի դա գնացել է, որովհետև մենք բավարար չափով խորացել ենք և տեսել ենք, որ դրանց հիմքերը չկան։ Շատ պարզ պատճառով, բայց եթե պարզվել է, մենք ձեզ ասում ենք, դուք ամեն անգամ հարց եք տալիս, մենք էլ ասում ենք, շատ լավ, մեր ասած ինչ եք հավատում, գնացել է, իրավապահները կպարզեն, այն ժամանակ կգանք կխոսենք։ Եթե պարզվել է, բայց եմ ասում, ինչ եք ամեն, մի անգամ պատասխանել ենք, չէ, հիմա երկրորդ անգամ հարցնեք, երրորդ, չորրորդ, հինգերորդ, դրանից պատասխանը չի փոխվելու, որտեղ էդ է պատասխանը։ Տեղից խնդրում եմ, պարզական խնդրեմ։ Ստեղության դուք իմ արձի պատասխանը չնչեցրեցիք, որովհետև այդ իրավ աստատով փաստաթղթերի հիմքում, որոնք ստացել են պետական գրանցում, հիմք է հանդիսացել վարչատարածքային մաս բաժանման մասին օրենքը, իրավ աստատով փաստաթղթերը և 96 թվականին առաջի պետական գրանցման կարգը սահմանելու մասին մի շարք օրենքներ, օրենսդրական դրույթներ, որոնցով ամրագրվել է քաղաքացիների սեփականության իրավունքը։ Այսինքն դուք առանց ուսումնասիրելու, խախտելով սահմանադրության 60 հոդվածի երկրորդ կետը, ինչ է ըղում, որ ոչ ոք, ինչ է կուզում, դե լրեք հարց եմ ունչեցնում։ Արգելիս, շարունակեք ձեր հարցը։ Ոչ ոք չի կարող զրկել սեփականությունից, իմ ժամանակը վերականգնեք։ Սեփականությունը բացառությամբ դատական կարգով, օրենքով սահմանված դեպքերի, այսինքն դուք հակօրինական ճանապարհով քաղաքացիներին զրկել եք իրենց սեփականության իրավունքից, կանչելով մարզպետարանել, որպիսի չստորագրված լիազորագրեր տրամադրվեն, ինչի հիմքով փորձում եք կատարել այդ հիմնավորումները, ասում եմ, մստկիչ էլեկտրոնային քարտեզներում 57 միավոր գույք
որ ընդգրկված է հողային աշվի կշռում գիրացի, ինչ իմքով է փոփոխվել։ Պարոն Ղազարյան, նախ թույլ տվեք կիսել իմ տպավորությունը այն մասին, որ դուք տարածքային վարչատարածքային բաժանման մասին օրենքը կարդալու առիթ չեք ունեցել։ Ինչու՞, որովհետև եթե կարդայիք վարչատարածքային բաժանման մասին օրենքը, կտեսնեիք, որ ձեր նշած վկայականի ճշգրտությամբ այնտեղ նկարագրություններ չկան։ Սա առաջինը։ Երկրորդը, եթե տեղից լռեք, եթե ձեր բարձրացած հարցը վերաբերում է վկայականներին, ես իհարկե ոչ թե կոնկրետ դեպքի մասին եմ ասում, բայց ուզում եմ ձեզ մի դեպքի մասին հիշեցնեմ, որը պատահաբար բացահայտվեց։ Վերջերս պատահաբար, եթե չեմ սխալվում, նախորդ տարի բացահայտվեց, որ Երևանի Նորքի անտառներում համայնքային նշանակության հողերի վրա տրվել են, ասենք հեկտարներով, սեփականության վկայագրեր առանց որևէ հիմքի։ Այսինքն ձևավորվել է խումբ և ինչ-ինչ ճանապարհով գնացել են ընդ որում կադաստրից այդ վկայականները ինչ-որ ձևերով ստացել են, որը ձեր ասած նույն տրամաբանությամբ օրենքով, որ նայում ենք, հաստատված սեփականության վկայագիրը։ Այդ փաստի առիթով քրեական գործ հարուցվեց, և հիմա այդ հողերի վերադարձը Երևան համայնքին կամ պետությանը ընթացքի մեջ է, ափսոս եթե իմանայի, որ այդ հարցն եք տալու, նաև ավելի մանրամասն կիմանայի։ Այնպես որ զուտ սեփականության վկայագիրը, մենք այսօր փաստ ունենք, սեփականության վկայագիրը դեռևս դա կարևոր փաստաթուղթ է, բայց կարա լինի այնպես, որ դրա տակ հիմք չլինի, և մի րոպե, ասում եմ, մենք կոնկրետ դեպք ունենք, կարող է պարզվի, որ դա այնքան էլ օրենքով սահմանված կարգով չի տրվել։ Այդ ամբողջ հարց